Չէ, էսի վատ է, այնի էս ունի, այնի բան ունի, բիզնեսներ ունի, այնի հյուրատուն ունի, այնի հեկ ունի։ Պարզվեց, էս այսքան վատ եկեղեցականներ կային ըստ իրանց մեր եկե։ Բա ասում էին ամեն ինչ նորմալ է։ Հիմա էլ ասում են փող են վերցրել այս բաները, ուրեմն քահանաները։ Բա այդքան վատ ըստ իրանց, այսինքն չէ որ իրանք ասում էին ինչ բարենորոգում, ինչ բան, մենք հրաշալի հոգևորական դաս ունենք, առավել եւս նվիրապետական դաս ունենք եկեղեցում։ Հիմա էլ նույն բան, հենց իրանք ինչ էր անունը, այդ մոռացա։ Ընդդիմությանը Չէ, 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 քահանաներից մեկը Սուրբ Էջմիածնի Մայրաթոռի բան ներկայացուցիչն էր ամեն դեպքում Մայրաթոռի պաշտոնական, չէ, չէ, Ասողիկը չէ, չեմ հիշում անունը, ասեց բան, պաշտոնապես են։ Ռուբեն Զաքարյանը։ Չէ, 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 ինքն էլ չէ, մոռացա անունը, ասեց բան, այն մեկը, ով ասեց, որ 5 միլիոն դրամ փող են վերցրել այս քահանաները։ Այսինքն այդքան վատն են մեր։ Ըստ իրեն, այդքան շատ վատ քահանա կա մեր, բա եթե տենց է, այսինքն հիմա ամեն հաջորդին ասելու են վատն է ինքը, այսինքն մինչև ուր։